Գարնանային ջեր ողջունները ձեզ սիրելի առաջին դասարանցիներ, ողջույն Կարթալիկոս։ Ողջույն ընկեր Առաքելյան, բոլորին գարնանային ողջույն։ Ահա, շնորհակալություն, սիրելի աշակերտներ։ Հիմա դուք մտածում եք այսօր ինչ ենք սովորելու եւ բացել եք ձեր դասագիրքը եւ սպասում եք, բայց ինչեւ ասել եք թե այսօր ինչ ենք սովորելու։ Ես ուզում եմ մի հանելու կարդալ ձեր եւ Կարթալիկոսի համար, տեսնեմ ով շուտ կկռահի։ Եվ այսպես, հանելուկը հետեւյալն է։ Ճիշտ է, խոսել նա չգիտի, բայց քո լեզվով քեզ հետ խոսում շատ բաներ է նա քեզ ասում, տանը լինես թե դպրոցում։ Կարթալիկոս, կարող ես զուշակել ինչի մասին է խոսքը։ Շատ-շատ ծանոթ հանելուկ է, կարծեմ սա մի անգամ զուշակել եմ, բայց հիմա պատասխանը չեմ հիշում։ Լավ, ընթացքում որ հիշեմ, անպայման կասեմ։ Լիսվիս ծայրինը ոնց են մոռացել։ Լավ, եկեք շարունակենք։ Ահա, մինչև Կարթալիկոսը տանջվում է, չարչարվում է, որ հիշի պատասխանը, ես վստահ եմ, որ դուք միանգամից կգրահեցիք, թե ինչի մասին է խոսքը։ Ահա, այդ առարկայի մասին էլ կլինի այսօրվա մեր դասը։ Կարթալիկոս, այսօր մենք սովորելու ենք Վահան Գրիգորյանի «Իմ դասագիրքը բանաստեղծությունը»։ Կկարդաս մեզ համար։ Իհարկե կկարդամ։ Դե համեցիր։ «Իմ դասագիրքը»։ Երբ դպրոց տարավ ինձ իմ հայրիկը, ես ձեռքս առա իմ դասագիրքը, գույներով պես-պես, նկարով լիքը, ես շատ սիրեցի իմ դասագիրքը։ Ահա մեր ազատ սուրբ հայրենիքը, որ ցույց է տալիս իմ դասագիրքը։ Դասագիրք, ինչ եմ հիշում, չեմ հիշում, չեմ։ Լավ, ընկեր Առաքելյան, եկեք ես դասը չխանգարեմ, շարունակենք, լավ։ Ես անընդհատ լավ, թող մտածի Կարթալիկոսը, իսկ մենք տեսնենք, թե դասագրքի հետ կապված այլ ինչ հետաքրքիր պատմություն ունենք այսօրվա դասին։ Իսկ հաջորդ պատմությունը հետևյալն է. Վասի Արայի մաթեմատիկան։ Եկեք կարդանք ու հասկանանք, թե Արան ինչ է ուզում իր մաթեմատիկայի դասագրքից։ Գնացինք։ Արայի մաթեմատիկան։ Արա, ծառի վրա 10 ծիտ կար, որսորդ կատուն կրակեց, ծտերի կեսը թռավ փախավ, ծառի վրա քանի ծիտ մնաց։ Ոչ մի ծիտ, բոլորն էլ փախած կլինեն։ Լավ, ծառի վրա 10 տանց կար, քամին կեսը գցեց ցած, ծառին քանի տանձ մնաց, տանձերն էլ հո չեն կարող թռչել փախչել։ Ծառը բարձր է, լավ չի երևում, ո՞նց հաշվեմ, արդարացավ Արան։ Կարթալիկոս, Արան կարծես թե խուսափում էր պատասխանելուց, ինչ ես կարծում, ինչու էր նա խուսափում, ինչ է դժվար էր հաշվելու ասել։ Որովհետև պատասխանը չգիտեր, իսկ պատասխանը պետք է լիներ իր դասա։ Ահա, հիշեցի ինքեր Առաքելյան, դասագիրք, հանելուկի պատասխանը դասագիրքն է, իսկ Արայի հետ կապված մի բան ասեմ, Արան անընդհատ գլուխ էր պահում, այ թե մաթեմիկոսի ձեռքը կընկնի, նա նրան շատ արագ հաշվել կսովորեցնի։ Այո, Արային պետք է ուղարկել մի անգամից մաթեմիկոսի մոտ եւ վստահ եմ նա հաստատ կսիրի մաթեմատիկա եւ մյուս անգամ հարցերից չի խուսափի։ Սիրելի երեխաներ, իսկ ես վստահ եմ, որ դուք Արայի նման երբեք չեք խուսափում մաթեմատիկայի հարցերից, մի լավ մտածում եք, տրամաբանում եք եւ գտնում եք պատասխանները։ Իսկ այս դասին այսքանը, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։ Ցտեսություն։